Այս պահին մի հատ ցնցուղ ենք ավելացնում։ Ընդհանուր տարածքում կիսաավտոմատ համակարգ է հավաքած։ Այստեղ հատված ունեինք, լավ չէր ջրվում, դրա համար հիմա մի հատ ցնցուղ ավելացնում ենք։ Գազոնը, ինչպես տեսնում եք, այդքան էլ խիտ չի, դեռ լրիվ չի աճել, բայց արդեն կտրելու է էլի շուտ բանից, երևի թե մի շաբաթ առաջվանից պետք է արդեն կտրած լինեին։ Մարմարի մշակած քարերով դեկորատիվ հատված ենք ստացել։ Ստեղից տանից բիսեդկա գնալու համար, ոչ բետոնային հիմքով։ Ինքը ավելի շատ դեկորատիվ տեսք ստանալու համար ենք արել, բայց շատ ամուր է ստացվել, որովհետև մոտավորապես 15-20 սանտի քանդվել է տարածքը այս դեկորի հատվածում։ Շեբինով ու բազալտի փոշիով հիմք ենք ստացել, որի վրա տեղադրել ենք քարերը։ Ու տեսեք, քարերի արանքով էլ խոտեր են աճում։ Մենք այնպես ենք արել, որ հողի հատված ունենանք, որպեսզի ընդհանուր կանաչ լինի։ Երևի թե ժամանակ անցնի, ստեղից էլի սենց վիդեո տարբերակով կներկայացնենք, ցույց կտանք արդեն լրիվ վերջնական պատրաստ վիճակում։ Կարող եք գնահատել,